յուրաքանչյուր կառավարման համակարգ ունի իրեն բնորոշ գործիքներն ու աշխատանքային մեխանիզմը։ Այսպես ղեկավարման այն համակարգը, որի հիմքում դիկտատուրան է եւ անձնակենտրոն մտածելակերպը, իր քաղաքական ուժը ամրապնդելու համար որպես հիմնական միջոց օգտագործում է պատերազմը կամ դրա վտանգը։ Այս առումով հարևան Ադրբեջանը ամենևին էլ բացառություն չէ։ Արդեն սովորական են դարձել սահմանային սրացումները, խոշոր զինտեխնիկայի գնումները ադրբեջանական քաղաքական դաշտում կարևոր իրադարձությունների նախօրեին։ Այսպես 2018-ի ապրիլին կայանալիք նախագահական ընտրությունները եւս չեն առանձնանում նոր մոտեցմամբ։ Վերջին ամիսներին ադրբեջանական մամուլ ուղակի հեղեղվեց ցնցող տեսանյութերով եւ հայտարարություններով։ Ռուսական զենքի եւ զինտեխնիկայի նոր քանակի ձեռքբերումը ամենուրեք էր եւ յուրաքանչյուրի շուրթերին։ Ներմուծված զինտեխնիկայի ցանրակշիռ մասը արցակողական զինատեսակներն էին, գերակշռում են տանկային ուժերի նորամուծությունները, որոնցից ադրբեջանական քարոշչա մեքենան հատկապես առանձնացնում է T-90 տանկային համակարգն ու HMM-3-ները։ Չպետք է թերագնահատել կամ անտեսել այն վտանգը, որը բխում է նոր տեսակի այս զրահամեքենաներից, քանի որ նոր տեխնոլոգիաների արգայությունն այս պաշտպանում է մեր հակատանկային զինանոցի մի շարք միջոցների արդյունավետ կիրառումից։ Հենց այս եւ բազում այլ խնդիրների կատարմանն է ուղղված հայերենական զինանոցի վերջին համալրումներից մեկը։ Խոսքը անշուշտ կորնետ հրթիռային հակատանկային համակարգի մասին է։ Այժմ առավել մանրամասն կծառնութանանք հակատանկային հրթիռային համակարգերի երկրորդ ցերնդի այս ներկայացուցիչի հետ։ Բարև ձեզ։ Ինչի համար է նախատեսված այս համակարգը։ Կորնետ հակատանկային համակարգը նախատեսված է տանկերի եւ այլ զարգապատ փոքրաչափ նշանակետերի խոցման համար 80-ից մինչեւ 8000 մետր հեռավորությունների վրա, համալիր թույլ է տալիս զարգացում կատարել -50-ից մինչև +50 ջերմաշարային պայմաններում։ Սանմեկ կենտրոնին։ Սանմեկ դայո։ Կոնոշիշ 43։ Կոնոշիշ 43, աչուց վերևին տանկ։ 9-135 կոդավորում ունեցող հակատանկային այս համակարգի աշխատանքի մեխանիզմը շատ ձյուրին է։ Օպերատորը նկատելով հակառակորդի նշանակետը, վերցնում է այն ուղեկցման, ապա հրաման ստանալու պես կատարում արձակում։ Հաջորդիվ նրան միայն մնում է ուղեկցել նշանակետը եւ խոցել այն։ Նշանակետը խոսված է ծախսմեկ հրթիռ։ Ժողովրդը համալրվել է նոր կորնետ հակատանկային կառավարող հրթիռների համալիրներով, ազնագազմը ձեռք է բերել համապատասխան գիտելիքներ, թե մարտավարատեխնիկական բնութագրի, թե համալիրը կիրառելու վերաբերյալ։ Իհարկե ցանկացած նոր տեխնիկական միջոց պահանջում է, որպեսզի այն յուրացվի, ուսումնասիրվի, սակայն երևի թե ավելորդ չի համարում հեշտական անգամ նշել, որ դա այն ուժեղ կողմից է եկել կամպանակի, որ միշտ էլ մենք նոր միջոցները շատ արագ յուրացրել ենք, բացի դրանից այդ միջոցները երբ որ պլանավորվում են ձեռք բերելու, այսինքն իրենք համապատասխան պետական այսպես պրոցեդուրա են անցնում ձեռք բերման, այդ ընթացքում արդեն մասնագիտական պատրաստության գործընթացը սկսվում է, մինչև տեխնիկական միջոցը իր ամբողջ ծավալով կներմուծվի։ Վտանգին ավելի լավ է ընթարաշ գնալ, քան սպասել տեղում։ Ալեքսանդր Սուվորովի այս թեվավոր արտահայտությունը արդիական է նաև Արցախյան հակամարտության համար, չէ՞ որ հարաբերական անդորը Ադրբեջանի պես պետության հետ հնարավոր է միայն մեկ դեպքում, երբ ուժերը հավասարազոր են եւ հակառակորդը քաշ գիտակցում է, որ յուրաքանչյուր ռազմական ոտնձգություն պատժվելու է եւ պատասխանը ամենևին համարժեք չի լինելու։ Մնացեք խաղաղությամբ։